Հայաստանը մի երկիր է, ուր ճամփեքն են մոլորվում։ Խորովածի կրակի շուրջ ընկերներն են բոլորվում։ Հայաստանը մի երկիր է, ուր աշունը ջինջ է, տաք, ու շողում են խաղողի մեջ գինիները անապակ։ Հայաստանը մրգաստան է, այգեստան է ծիրանի, չոր լավաշով լի մարան է, զնգուն զանգ է զնդանի։ Հայաստանը յարխուշտա է, քոչարի է հորովել, զուռնադհոլ, թար ու դուդուկ, անցյալում կորած ծովեր։ Հայաստանը ինքնություն է, վառ օջախ է հայրական, ում տենչում ես, երբ պարտվել ես, կամ հերոս ես հաղթական։ Հայաստանը ժողովուրդ է, ընտանիք է աղմկոտ, քրոջ պսակ, եղբոր արցունք, մայրական անշեջ կարոտ։ Հայաստանը Թումանյան է, Թամանյան է, Կոմիտաս, Արամ Մանուկյան, Սայրյան է, Համբարձումյան է, Մինաս։ Հայաստանը Տիգրան Մեծ է, Սուրբ Մաշտոց է ու Նարեկ, Պապ Թագավոր, Ձենովոհան, Խորենացի, Դավիթ Բեկ։ Հայաստանը Նորավանք է, Գանձասար է, Աղթամար, նահատակ ֆիդայիներ են, որ ընկան երկրի համար։ Հայաստանը Երևան է, Արտաշատ, Դվին, Անի։ Հայաստանը պատմություն է, որ ոչ վերջ, ոչ սկիզբ ունի։